Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+ի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է թուրքագետ Անուշ Հովանեսյան, շնորհակալություն դիմել։ Շնորհակալություն հյուրերի համար։ Մենք խոսելու ենք ռուս-թուրքական հերթական ջերմացման մասին, հա, բայց մի քիչ հետ գնալով պատկերացնենք, որ թե Ռուսաստանը եւ թե Թուրքիան առաջ կայսրություն էին եւ այդ կայսրությունները կայսրությունների շահերը, երկու կայսրությունների շահերը ավանդաբար իրար հակասում էին, հիմա դրանք շարունակում են հակասել, թե ոչ։ Ուրեմն տեսեք, դուք իրավացի եք նշելու, որ թե մեկ երկիրը, թե մյուս երկիրը իրականում կայսրություններ էին եւ իրենց երկարատև բազմադարի, այսպես ասենք, հարաբերությունների ընթացքում եղել են շրջաններ, երբ նրանք ինչ-որ ձևով խաղաղ կամ կիսախաղաղ գոյակցել են, եւ եղել են բազմաթիվ, մենք գիտենք, շրջաններ, երբ պատերազմել են միմյանց հետ այդ երկու կայսրությունները, եւ դա իհարկե բխում է նրանից, որ երկու կայսրությունների շահերը բախվում են այս կամ այն տարածաշրջանում։ Եթե հին ժամանակները վերցնենք, տեսեք, Բալկաններում շահերի բախում է եղել ռուսական եւ օսմանյան կամ թուրքական, Կովկասի տարածաշրջանում եւ այլն եւ այլն։ Եթե մենք ավելի այդ հնուց կանք, ավելի ժամանակակից հատված, ենթադրենք ԽՍՀՄ-ի փլուզումից հետո, երբ եղավ շրջան ոչ շատ երկարատև, երբ այդ շահերը կրկին սրվեցին, որովհետև Թուրքիան ուներ, հա, ստեղծվել էր որոշակի վակուում խորհրդային ազդեցության այդ գոտիներում, եւ Թուրքիան փորձում էր լցնել այդ վակուումը իր ներկայությամբ, ուրեմն սրվեցին հարաբերությունները, այնտեղ նաեւ այդ չեչենական գործոնը եղավ, միջին ասայում թուրքական մոդելի տարածումը, որը հաջողությամբ չավարտվեց, եւ 90-ական թվականների վերջերից, այսպես ասենք, ստեղծվեց մի իրավիճակ, որը մասնագետները, թուրքագետները բնորոշում են որպես աշխարհաքաղաքական զինադադար։ Այսինքն, դրանից հետո սկսվեց նրանց մերձեցումը տնտեսական հողի վրա, երբ տնտեսական շահերը երկու երկրների համընկան եւ այդ տնտեսական գործոնը սկսեց իր ազդեցությունը թողնել երկու երկրների մերձեցման վրա։ Բայց ինչքան էլ տնտեսապես իսկապես շահագրգռված լինեն Թուրքիան եւ Ռուսաստանը միմյանց մեջ, այնուամենայնիվ ես չեմ համարում, որ նրանք, ինչպես որոշ, ասենք, եւ ռուս մասնագետներ կամ թուրք մասնագետներ ասում են, որ նրանք ռազմավարական դաշնակիցներ են, դաշնակցության մասին խոսք լինել չի կարող, նրանք միշտ աշխարհաքաղաքական առումով կլինեն մրցակիցներ։ Մյուս կողմից, իհարկե, կրկին անդրադառնալով այդ երկու երկրների այս վերջին շրջանի հարաբերություններին, մասնավորապես եթե վերցնենք վերջին, ասենք, 10-12 տարին, մենք տեսանք, որ հաշվի առնելով նաև այդ տնտեսական գործոնը, երկու երկրների շահագրգռվածությունը եւ շահերի համընկնումը եւ մերձեցումը, այդ մերձեցումը որոշ աննախադեպ երանգներ սկսեց կրել, հատկապես վերջին, ասենք, թե 5-6 տարվա ընթացքում, եւ շատ մասնագետների կարծիք, այդ թվում նաեւ իմ կարծիքը, կարում է նրանում, որ այստեղ ի թիվս այդ տնտեսական շահերի համընկնման, ինչի նկատի ունեմ, այ տեսեք, դա գազի գործոնն է, դա թուրքական, այդ ռուսական տուրիստների ներկայությունն է թուրքական շուկան, որոնք ապահովում էին զգալի մասը այդ եկամուտի տուրիստական ոլորտից եկող, եւ մի շարք այլ գործը, շինարարությունը, ֆիրմաներին, ատոմակայանի շինարարությունը, նոսա մի քիչ ուրիշ խնդիր, եւ գազը, որ ռուսական գազը, որի մեջ շատ շահագրգռված էր աճող թուրքական տնտեսությունը, այստեղ նաև մեծ նշանակություն ուներ երկու երկրների լիդերների անձնական հարաբերությունները, եւ այդքան լավ թե վատ, տեսեք, ինչ է այդ երկու երկրների լիդերները, շատ նման են իրենք իրենց, ինչպես Դիվելտ պարբերականում ես կարդացի մի հոդված, որտեղ գրված էր ապասնե ալիանս ու նիժնիխ լիդերով, մի հետաքրքիր վերլուծություն էր, ուրեմն, որտեղ վերլուծում էին այդ տիպաբանական ընդհանրությունները Պուտինի եւ Էրդողանի, որ երկուսն էլ ավտորիտար
կարգի, հա, առաջնորդներ են, որ երկուսն էլ ուզում են ստեղծել միատար ուժեղ երկրներ, որոնք տարապում են այդ հին կայսերական սինդրոմները, այսպես ասած, արկա են նրանց գիտակցության և քաղաքական գործելակերպի մեջ, որ երկուսն էլ ուզում են վերականգնել այդ երբեմնի իրենց երկրների հզորությունը, և ամենահետաքրքիրը ինչու նվաստացած, որտև երկուսն էլ համարում են, որ երբեմն իրենց երկիրը նվաստացված է եղել արևմուտքի կողմից, միգուցե իրականում, միգուցե երևակայական այդ նվաստացումները, հա, ասենք այդ ռուսական թեզը Ռասիա Դաժնավստացկալ են, և նույնը Թուրքիան էս իր նեոոսմանիզմի գաբ, այսինքն այդ երևակայական, հա, հզոր նվաստացած հզորությունը ձեռք բերելու ձգտումը նրանց շատ նմանացնում էր, և նմանը նմանին նաև ձգողական որոշակի ազդեցություն էր թողում երկու երկրների այդ լիդերների վարած քաղաքականության վրա, բայց նաև, այսինքն այդ նմանությունը կարող է բերել նաև շատ խիստ հակասությունների, որոնք ունենալով օբյեկտիվ բնույթ, նաև այդ հակասությունը, որը մենք նկատեցինք վերջինս ռուս-թուրքական, ուներ շատ ընդգծված անձնական երանգավորում, անձնական վիրավորանքի այսպես բնույթ էր գրել։ Եթե անձնականը մի կողմ թողնենք, արդյոք այնուամենայնիվ Ռուսաստանի և Թուրքիայի ժողովրդների մոտ չկա այդ ֆանտոմային ցավերը կորցրած բաների, այսինքն սովորական, ոչ թե Ստամբուլում ինտելեկտուալի կամ Մոսկվայում, Պետերբուրգում ապրող ինտելեկտուալի, այլ սովորական ռուս մարդու կամ սովորական թուրք մարդու մեջ չկա այն, որ մենք ունեինք ինչ-որ բան, իսկ հիմա կորցրել ենք, և այդ կորցրածի համար ցավը կա, այսինքն այդպիսի լիդերները հանդես են գալիս ժողովրդի պահանջարկի ազդեցության տակ։ Սա երևի շատ ավելի լուրջ ուսումնասիրությունների կարիք ունի, բայց այնուամենայնիվ իհարկե այսպես ժողովրդական մակարդակում, եթե վերցնենք, այո, այդ գիտակցությունը երևի թե կա, բայց միշտ պետք է հաշվի առնենք, որ այդ գիտակցությունը նաև մանիպուլացվում է, կանալիզացվում է որոշակի ինստիտուտների կողմից, ասենք քաղաքական լիդերների կողմից, որոշակի գաղափարական ԶԼՄ-ների, ռուսական ԶԼՄ-ները նայեք կամ թուրքական ԶԼՄ-ները նայեք, իհարկե ասենք այդ զգացումները երբեմնի եղած, կայսրություն եղած, այսինքն պատմական հիշողությունը բնականաբար երկու ժողովրդների մեջ կա, բայց այդ զգացումները, որոնք ինչ-որ տեղ գոյություն ունեն, դրանք կարելի է, ինչպես ես ասացի, կանալիզացնել և կամ ավելացնել կամ պակասացնել, այնպես որ դա բնական է, եթե խոսենք Թուրքիայի մասին, ասինքն այն հիվանդությունը, սևրոֆոբիա, որ կոչվում է, այսինքն սևրից Թուրքիան մասնատելու այդ վախը մինչև հիմա կա, և դա կարելի է, ինչպես ես ասում եմ, ավելացնել ԶԼՄ-ների միջոցով, որոշակի ինստիտուտներ օգտագործելու, տեխնոլոգիաներ օգտագործելու, ինչը կարելի է պակասացնել։ Ինչի համար էին կռվում և ինչի համար են շարունակում վիճել այդ երկու նախկին կայսրությունները, ծովերի համար, հա, սև ծով, նաև Ղրիմի համար պատերազմ են մղել, չէ, 19-րդ դարի երկրորդ կեսին, հիմա Ղրիմի խնդիրը էլի կա, Ռուսաստանը անեքսիա է ենթարկել արևմտքի խոսքերով Ղրիմը, իսկ Թուրքիան բազմիցս հայտարարել է, որ նա դեմ է այդ անեքսիային, պարզ պատճառով, որ նրանք հակասություններ ունեն սև ծովում։ Հիմա, երբ որ նրանք այսպես ասած բարիշել են, Թուրքիան այլևս չի ասի Ղրիմի անեքսիայի մասին, չի խոսի թաթար ժողովրդի ինքնավարության և նման բաների մասին։ Տեսեք, Ղրիմի գործոնը շատ հետաքրքիր է, ես դրա մասին հոդված ունեմ մեր արևելագիտության ինստիտուտի տպագրած Պարբերական Եվրասիայի վերջին համարում, ուրեմն Ղրիմի պարագայում դա այն շրջանն էր, Ղրիմի անեքսիան տեղի ունեցավ այն շրջանում, երբ դեռ ռուս-թուրքական, այսպես ասած, այդ մեղրամիսը դեռ տևում էր, այդ սեթևեթանքները, բնականաբար Թուրքիային բոլորովին չէր գոհացնում Ղրիմի այդ միացումը, կամ ինչպես ռուսներն են ասում, վերադարձը, հա, Ռուսաստանին, դա երբեք էլ այդպես չի եղել, որտև եթե մենք վերցնենք նախկան այս իրադարձությունները, թուրքական ոչ պաշտոնական, բայց ասենք պարբերականներում, մասնագիտական շրջանակներում, էքսպերտային կարծիքներ են, նրանք միշտ էլ համարել են, որ այո, մենք ուրեմն զիջեցինք
ժամանակին եկած այն երկրորդը վերցրեց Ղրիմը, բայց նրանք չեն դադարել, այսպես ասած, հույսեր փայփայել, որ Ղրիմը երբևիցե նրանք կկարողանան ինչ-որ ձևով իրենց ազդեցությունը ավելացնել, թեկուզ օգտագործելով այդ դադարական գործոնը եւ այլն եւ այլն։ Եվ նույնիսկ ես ձեզ ասեմ, որ միջադեպ եղավ, երբ 50-ական թվականներին Խրուշչովը միացնում էր, ուրեմն Ռուսաստանի կազմից Ղրիմը միացնում էր Ուկրաինային, թուրքերը փորձեցին նույնիսկ որոշ իրավական միջազգային ակտիաններին դիմել, որովհետև Ղրիմի պայմանագրում Եկատերինայի հետ կար կետ, որ չի կարելի, ուրեմն Ղրիմը միանում է Ռուսաստանում, բայց երբեք որևէ երրորդ կողմի անցնել նա չի կարող, եթե այդպեսի խնդիր ծագի, ապա Թուրքիան իրավունք ունի իր իրավունքները, այսպես ասած, բարձրաձայնի։ Եվ փորձեց միջազգային ազգային նույն դատի նման մի բան բացել, բայց այն ժամանակ, քանի որ դա խորհրդային միության կազմում էր, խնդիրը կարում էր, որ փորձագետները պատասխանեցին, որ իրավասու չի այդ հայցը Թուրքիայի, որովհետև երկիրը մնում է նույն երկրի կազմում։ Ուզում եմ ասել, նրանք այդ Ղրիմի գաղափարից չեն հրաժարվել։ Հիմա Թուրքիերը հետ կկանգնեն դրան։ Տեսեք, բայց այդ շրջանում, երբ անեքսիա կոչեցալը տեղի ունեցավ, Թուրքիան իհարկե նա չէր հավանություն տալիս, բայց ինքը բավականին զգուշավոր էր իր քննադատության մեջ։ Գոնե բարձրաձայն արտահայտած իր դժգոհությունը, նա ասում էր, որ ինքը չի ընդունում այդ ռեֆերենդում կոչեցալը, նա չի ընդունում այնինչ տեղի ունեցել, բայց այնպիսի անհամաձայնություն եւ կարծր դիրքորոշում, ինչպեսին հայտնեցին օրինակ միասնական արևմուտքը, այսպես ասեք, այսպիսի դիրքորոշում Թուրքիան չուներ։ Եվ դրանից շատ դժգոհ էին նաեւ Ղրիմի թաթարները, պետք է ասեմ, բայց իհարկե այդ ինքնաթիռի Սուկսան 4 ռուսական ինքնաթիռի խոցելուց հետո, երբ կտրուկ ձևով սրվեցին ռուս-թուրքական հարաբերությունը, այստեղ արդեն Թուրքիան այդ իր ներքին խաղը, որը ինքը վարում էր, լռել այն, ինքը սկսեց բարձրաձայնել, ինքը ակտիվացրեց իր էմիսարների ներկայությունը, որը չի դադարել, բայց այդքան ակնհայտ չէր էմիսարների գործունեությունը, թուրք-թաթարական համանքի, գիտեք, երևի այդ Չուբարովին հրավիրեց, Մուստաֆա Ջեմիլովը, որոնք այդ ընդդիմադիր Ղրիմի թաթարների առաջնորդներ, նրանք սկսեցին հրավիրել Թուրքիա, սկսեցին ֆինանսավորել տարբեր կառույցներ, այնպես որ այդ խնդիրը չի վերացել եւ չի վերանալու։ Եվ բացի Ղրիմ, այսինքն այն խնդիրը, որը հենց 10 օր առաջ Թուրքիան բարձրաձայնեց ուղղակի հենց ՆԱՏՕ-ի շրջանակներում, ասելով, որ Սևծովը դա աստիճանաբար դառնում է Ռուսաստանի ներքին ծով եւ ՆԱՏՕ-ն պետք է ավելացնի այստեղ իր ռազմական ներկայությունը, այսինքն խնդիրը չի վերացել եւ բացի Ղրիմից բազմաթիվ կետեր կան, որտեղ ռուս-թուրքական շահերը, ասենք, հակասության մեջ են մտնում։ Խոսենք եւս մի կետի մասին, Սիրիա, հա՞։ Սիրիան էլի Օսմանյան կայսրության կարևոր մասերից մեկն էր։ Ռուսաստանը Լաթակիայում, այսինքն միջերկրական ծովում ունի իր բազան։ Հիմա, երբ որ նրանք ջերմացան, հա՞, Էրդողանը այլևս չի պահանջելու Ասադի, ուրեմն, տապալումը չի ֆինանսավորելու, չի օգնելու Ասադի ընդդիմադիրներին եւ կթողի հանգիստ, որ ռուսները վայելեն իրենց ռազմաբազան։ Տեսեք, նախ դուք օգտագործեցիք ջերմանալ, ուրեմն, բառը, ես այնքան էլ կողմ չեմ, որ մենք հիմա միանգամից այդ ջերմացում բառը օգտագործենք։ Մենք ինչ ունենք այսօրվա դրությամբ։ Մենք ընդհանրապես ունենք, ուրեմն, այսպես կոչված նամակը, որը կիսաներեություն, ուրեմն, կար, իհարկե դա միակողմանի չէր Էրդողանի կողմից, շատ փորձագետներ ասում են, որ այ Էրդողանը վերջ-վերջով ներողություն խնդրեց եւ այլն, դա այդպես չի, նրանք ովքեր որ հետևել են իրադարձություններին, գիտեն, որ Ռուսաստանը նույնպես քայլեր է ձեռնարկել լռել այն այս ընթացքում, համենայն դեպս գոնե ասենք, թե այս տարվա նոր տարուց սկսած 2016-ից որոշակի քայլեր այդ հարաբերությունները կարգավորելու, հա, վերականգնելու եւ կարգավորելու առումով, այնպես որ ջերմացում բառը ես այստեղ չէի օգտագործի դեռ,
որովհետև դա քայլեր են, որոնք միտված են վերականգնելու իսկապես այն, ինչ որ կար։ Այսինքն երկ կողմանի հետաքրքրվածություն եւ շահագրգռվածություն կա վերականգնելու, թե կջերմանան, թե չեն ջերմանա, մենք կտեսնենք, դեռ վաղ է դրա մասին խոսել։ Այդ երեքվա քայլերի մասին եթե խոսենք, օրինակ Անտալիա տուրիստները ռուսները կգնան։ Դե հիմա արգելքը հանվել է, որոշակի կգա, բայց տեսեք, դա էլ միանգամից մի քանի ամսվա կամ 1 տարվա ընթացքում վերականգնել հնարավոր չի, որովհետև արդեն ասենք թե որոշակի ինֆրաստրուկտուրաներ, օտելներ են վաճառվել, որոշակի խանութներ, որոնք սպասարկում էին այդ ռուս տուրիստների, այդ խանութներն են փակվել, պետք է վերականգնել ամբողջ այդ փաթեթները եւ այլն, եւ այլն, եւ բացի դրանից ամենակարևոր հանգամանքը որ կա, դա տուրիստների անվտանգության խնդիրն է, որը շատ վիճահարույց է դառնում այս երեկվա այդ հաբեկչական գործողությունների ֆոնի վրա, այնպես որ դա այսպես մի քանի ամսվա խնդիր չի, դա վերականգնվելիք խնդիր է։ Իհարկե միանգամից այդ ռուս խոս նաձոր, ռուսել խոս նաձորը միանգամից արդեն պամիդոր վարունգը հանկարծ դարձան ուրեմն որակյան, որովհետև անորակ էին, բայց 1-2 օրվա մեջ կարող են դառնալ միանգամից հայտնաբերվի, որ չէ, ամեն ինչ նորմալ է, կարգին է։ Որոշ, ասենք, շինարարական կազմակերպություններ նորից կստանան իրենց այսպես ասած պատրիարքները Ռուսաստանում շինարարություն անելու համար, այսինքն տնտեսական ոլորտում, որը Թուրքիայի համար շատ կարևոր է, նաև Ռուսաստանի համար շատ կարևոր է, դրանք աստիճանաբար, այսպես ասած, հունի մեջ կընկնեն։ Ինչ վերաբերում է ատոմականին, որը դուք հիշատակեցիք, սա ռուսների համար դեռ խնդիր է, ես չգիտեմ, եւ պայքար է գնում, ես այն գիտեմ, որ արդյոք արժի այս անցյալ փորձը, հա, այս սրման ընթացքում, ռուս-թուրքական հարաբերությունների սրման փորձը հաշվի առնելով, արդյոք արժի, որ ռուսները, այսպես ասած, ատոմական տեխնոլոգիաներ տան Թուրքիային, նստված կմնաց, հա։ Այո, չէ, դա չի կարող լինի, ինչքան էլ ասենք հարաբերությունները փորձեն վերականգնել, այնուամենայնիվ այս անցյալ փորձը պետք է հաշվի առնեն, անկարելի է։ Եվ իհարկե կմնան այն խնդիրները, կարևոր խնդիրները, գազի խնդիրը նորից կվերականգնվի, խոսակցությունը այդ թուրքական հոսքի վերաբերյալ, բայց հակասությունները կմնան բնականաբար, եւ արդեն երկու երկրները պետք է կառուցեն իրենց հարաբերությունները հաշվի առնելով այս փորձը։ Ինչ վերաբերում է Սիրիային, ապա այստեղ ավելի շատ ես կասեի, որ Թուրքիան լրիվ սնանկացավ իր սիրական քաղաքականության մեջ, եւ որովհետեւ այն քաղաքականությունը, որը Թուրքիան վարում էր Սիրիայում, բերեց, այսինքն որևէ արդյունքի Թուրքիային չբերեց, եւ հակառակը այդ Սիրիա խաղերը, ասենք, իսլամական պետության ներկայացուցիչների եւ այլ ահաբեկչական կազմակերպությունների հետ, երբ Թուրքիան մտածում էր, որ ինքը կարող է այսպես վերահսկողության տակ պահել, հա, այդ ուժերին, հակասական արդյունք տվեցին, որովհետև այդ կազմակերպությունները սկսեցին արդեն գործել Թուրքիայի դեմ։ Դա շատ պարզ բան է, եթե դուք ձեր նկուղում առնետ եք աճեցնում, մտածելով, որ դուք շատ հեշտությամբ կարող եք ուղել հարևանի դեմ, այդ առնետը կարող է մի օր հարևանից գա նաև ձեր տուն, այսինքն այս տրամաբանությունը գործեց, այստեղ լրիվ այսպես կրախի առաջ կանգնեց։ Սխալ կարելի է անվանել այդ նվանի կողմից այդ քաղաքականությունը։ Սկզբից եւ այդ Սիրիայի, Թուրքիայում, Թուրքիայի Սիրիայում որդեգրած քաղաքականությունը հենց սիրական ճգնաժամի սկզբից եւ այդ, ես շատ եմ գրել դրա մասին եւ խոսել դրա մասին, դա ի սկզբանե սխալ հաշվարկ էր, հասկանում եք, որովհետև հնարավոր չի կարծել, որ դու այնքան հզոր ես, այնքան ներուժ ունես, որ դու կարող ես այդ ճգնաժամը ստեղծելուն պես մտնել խաղի մեջ եւ փորձել ինքնուրույն խաղալ, որովհետև Թուրքիան լինելով արևմտյան այդ բլոկում, այնուամենայնիվ ինչու սրվեցին Սիրիայի հարցով հարաբերությունները նաեւ արևմտյան իր դաշնակիցների հետ, որովհետև Թուրքիան փորձում էր լրիվ ինքնուրույն խաղ խաղալ այդտեղ, եւ նրան ոչ ոք դա թույլ չի տվել։ Հիմա դե հրաժարվել է այդ խաղից։
Համենայն դեպս կլինի ավելի պրագմատիկ եւ այս վերջին քայլերը ցույց են տալիս, որ ասենք այդ ասադը անմիջապես պետք է հեռանա եւ այլն եւ այլն, այդ ռետորաբանությունը մի քիչ, այսպես ասած, ցածրաձայն է դարձել, նրա որոշ խորհրդականներ, նույնիսկ վարչապետի Մակարդակով, հա, Բինալի Իլդրմի Մակարդակով, նրանք խոսում են այն մասին, որ գուցե եւ հնարավոր լինի ասադի հետ խոսել մի բան, որի մասին, ասենք, մի երկու ամիս առաջ Էրդողանը լսել անգամ չէր ուզում, այսինքն տեսեք ինչ ստացվեց, եւ քրդական գործոնը, որը ակտիվացավ այս սիրական հենց քաղաքականության հետևանքով, եւ քրդական գործոնը, որը Թուրքիան փորձեց ճնշելու միջոցով կամ անտեսելու միջոցով լուծել իր մեթոդներ, նրան ոչ արևմուտքը դա թույլ տվեց, ոչ էլ պետք է ասել Ռուսաստանը, եւ այս խնդիրը, որը կարևորագույն խնդիրն է Թուրքիայի համար, նրանք հասկացան, որ նրանք կարող են ուղղակի կրախի արջև կանգնել, եւ դա է նաեւ պատճառներից մեկը, հենց ես կարծում եմ, որ ամենակարևոր դրդապատճառը կարևորագույն է, ի թիվս այլ, որովհետև ստեմ մեկը չի, այլ մի շար կոմբինացիա է, հա, համադրություն է տարբեր պատճառների, ինչու Էրդողանը այն ամենայնիվ գնաց այդ քայլին, որ իր նման լիդերի համար, այսպես, մաչոյի համար հեշտ քայլ չէր, բայց այնուամենայնիվ, ուրեմն հենց սիրական ճակատը որոշիչ դեր խաղաց, եւ իհարկե այս Եվրամիության հետ այդ շանտաժային քաղաքականության տապալումը նույնպես։ Հիմա դուք հիշատակեցիք ահաբեկչությունը, Ռուսաստանի պետդումայի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Կոսաչով այդպես էր ասած, որ ահաբեկչությունը պատասխան էր Իգիլի եւ մյուս, ուրեմն, ահաբեկչական կազմակերպությունների կողմից Թուրքիայի այս քայլերին, այսինքն ահաբեկիչները, Իգիլը եւ մնացածը ասում են, որ ահա դու մեզ բրախում ես, դե հիմա տես քո հալը ինչա լինելու։ Համաձայն եք այդ բանի հետ, թե չէ։ Բացարձակ համաձայն չեմ, որովհետեւ եթե մենք վերցնենք, ասենք, Թուրքիայի վերջին մեկ տարվա ընթացքում անընդհատ ունտերի են ունենում ահաբեկչական գործողություններ, մոտավորապես մասնագետները հաշվարկում են 14-ից 15 ահաբեկչական գործողություն, որոնց ընթացքում շուրջ 300 մարդ է զոհվել, 1000-ից ավելը վիրավորվել է, եւ դրանք տարբեր բնույթի են։ Ուրեմն երկու տիպի, հա, ահաբեկչական ակտեր են, այնտեղ որտեղ որ ահաբեկչությունը իրականացնողները ստանձնել են պատասխանատվության ակտի համար, դա հիմնականում քրդական խմբերն են, բայց նրանք միշտ ասում են, որ իրենք են պատասխանատու, եւ այսպես ասած, նրանք ովքեր որ հայտնել են կամ չեն հայտնել, բայց թուրքական անվտանգության մարմինները համարում են, կապում են դրանք իսլամական պետության հետ, եւ դա դրա մեջ տրամաբանություն կա, որտեւ քրդականների ահաբեկչությունը, քրդական կազմակերպությունների ահաբեկչությունը միշտ ուված են զինվորականների դեմ, եթե դուք նայեք, ասենք, օրինակ Անկարայի այդ վերջին ահաբեկչությունը, դա զինվորականության հատուկ ջոկատայինների եւ այլն, խաղաղ բնակչության դեմ իրականացված ահաբեկչական ակտերը կարող են լինել կամ թուրքական անվտանգության, ուրեմն, օրգանների կողմից կազմակերպված քրդերի դեմ, կամ հենց իսկապես իսլամական պետություն։ Իսլամական պետությունը ինչու հենց այս օրերին դա։ Հիմա ես համաձայն չեմ, որ նախ այդպիսի ակտերը մի օրվամից չեն պատրաստվում, որովհետև նամակի մասին եւ այլն մենք իմացանք ընդամենը երկու օր, եւ հնարավոր չէ նման տիպի գործողություն այդ որպես, եթե համարենք, որ դա պատասխան էր, հա, այնպես որ դա այդպես չի։ Ուղղակի երբ Թուրքիան, նորից եմ կրկնում, նա փորձեց, նա որևէ մեկի համար գաղտնիք չէ, եւ փաստեր կան, որ նա գործարքների մեջ էր գտնվում, թե իսլամական պետության հետ, թե տարբեր տիպի իսլամական պետության մեջ չմտնող, բայց ծայրահեղական ահաբեկչական տարբեր տիպի Ահրարալշամ, Ջաբատալ-Նուսրա, Ֆաթալ-Իսլամ եւ այլն տարբեր տիպի այդ ահաբեկչական կազմակերպությունների հետ, եւ առևտուր էր անում, եւ բիզնես էր անում, եւ մատակարարում, ասենք, վարժական ճամբարներ ուներ իր տարածքում, դարպասներ էր բացում իր տարածքը տրամադրում, եւ գողացած նավթներ վաճառում, այդ գող նավթի բիզնեսը ինքնըստինքյան, թեև մինչեւ հիմա ժխտում են նրանք համառորեն, բայց այնուամենայնիվ դա կար, եւ Թուրքիան կարծում էր, որ ինքը անկան հզոր է, որ կարողանա դրանց վերահսկել եւ ուղղորդել
թե ասադի ուրեմն ռեժիմի կառավարական այդ զինված միավորումների դեմ, թե քրդական ուժերի միավորման դեմ, բայց դա այդպես չի, որովհետև դու չես կարող, ինչպես ես ասացի, վերահսկես, որ առնետները միայն հարևանիդ վրա հարձակվեն, եւ երբ նրան դուրս եկան վերահսկողությունից, երբ Թուրքիան իր տարածքը դարձրեց հասանելի նրանց համար, որովհետև տեսեք, նրանք ազատորեն որտեղից էին ընկնում Սիրիա, Թուրքիայի տարածքով, չէ, այսինքն այդ ազատությունը, որ դու տվել ես նման տիպի կազմակերպություններին, վաղ թե ուշ շուռ է գալու քո դեմ։ Անցյալում փորձ կա, չէ, Ալ-Քաիդայի փորձը, որը գիտեք, Ամերիկան, այսպես ասած, ստեղծեց Աֆղանստանում Սովետի դեմ եւ այլն, բայց դա ի վերջո շուռ եկավ նրան դեմ։ Դա աքսիոմատիկ երևույթ է եւ նույն բանը տեղի ունեցավ Թուրքիայում։ Էնպես որ ասել, որ սա պատասխան է ռուսների հետ մերձենալու, դա սխալ է։ Գուցե ասենք ռուսներին դա ինչ-որ կոնյուկտուրային քաղաքական բաներից ձեր էր տալիս, դրա համար նման մեկնաբանություն, դա այդպես չի, որտեվ էլի եղել են իսլամական պետության կողմից կազմ կամ տարբեր իսլամական խմբերի կողմից կազմակերպված ահաբեկչական ակտեր անցյալ տարի Թուրքիայում, այնպես որ դա այդպես չի, բայց այն, որ ասենք վերջին քայլերը Թուրքիայի թե Ռուսաստանի հետ էս նորմալացման քայլերը ձեռնարկելու, թե որ ավելի կարևոր է իսլամականների համար Իսրայելի հետ նրա մերձեցումը երկարատևելու, այդ հարցը հաջորդ հարցներին, հա, 6 տարվա ընթացքում վերջապես ինչ որ համաձայնության եկան, որ դա դժգոհություն է առաջացրել թե իսլամականների մեջ, թե արաբական աշխարհի որոշ ներկայացուցիչների մեջ, թե Թուրքիայի ներսում եւ թե օրինակ պաղեստինցիների մոտ։ Ես երեկ օրինակ նայում էի մամուլը, պաղեստինցիները Էրդողանին համարում են դավաճան, ասում են, որ նա գնաց գործարքի Իսրայելի հետ, Թուրքիայի ներսում այդ Մավի Մարմարայից տուժածները, որոնք փոխհատուցում պիտի ստանան Իսրայելից եւ այլն, նրանք համարում են, որ ուրեմն Թուրքիան այդ արյան իրենց հարազատների, հա, զոհված հարազատների արյան գին է վերցնում եւ դրանով փակում է թեման, չպնդելով այն բոլոր սկզբունքային պահանջները, որ ինքը դնում էր Իսրայելի դեմ եւ այլն, այսինքն բավականին մեծ դժգոհություն կա, տեսնենք ինչպես կզարգանա այդ դժգոհությունները, ինչ դրսևորումներ կունենան, բայց արդեն այս վերջին 2-3 օրվա ընթացքում այդ դժգոհությունները դառնում են ակնհայտ։ Իսրայելի մասին, հա, հետաքրքիր է, որ Իսրայելն էլ միանգամից չի տրվում, էլի Թուրքիայի, այսպես ասած, այդ սիրախաղերին, եւ հուլիսի 5-ին կնեսետում էլի քննարկվելու է ցեղասպանության հարցը, այսինքն նրանք այդպես չէ, որ բարիշեցինք եւ վեր, պարզ է, որ չի ընդունվելու, բայց դա ինչ-որ մի լծակ է, չէ, Թուրքիայի վրա ճնշելու։ Հա, անշուշտ Իսրայելի հետ համաձայնությունը բավականին դժվար գնաց, որովհետև սկզբից Էրդողանը շատ կարծր պահանջներ էր դրել Իսրայելի դեմ, որ նրանք պետք է ապաշրջափակեն Գազան, որ նրանք պետք է պաշտոնապես ներողություն խնդրեն ոչ միայն այդ Մավի Մարմարայում զոհվածների ընտանիքներից, այլ նաև Թուրքիայից, եւ փոխհատուցման չափի վերաբերյալ, ուրեմն որ պետք է Թուրքիային փոխհատուցվի։ Դա գիտեք ինչ, այսպես բաներ կարող են թվալ թեթև բաներ, բայց երկու երկրների նման հարաբերությունների ընթացքում այդ նրբերանգները, նյուանսները շատ կարևոր են։ Վերջիվերջով Իսրայելը իհարկե Գազայի շրջափակումը չի հանում, այսինքն այդ կարևորագույն պահանջը մի կողմ դրվեց, ընտանիքներին 20 միլիոնի չափով փոխհատուցում են, բայց դա ներկայացնում է ոչ թե Թուրքիային փոխհատուցում, այլ որպես ընտանիքների այսպես գթության ակտ, այդպես է ձևակերպված այդ օգնությունը, որ դա գթասուրտություն է ցուցաբերում Իսրայելի կառավարությունը, այլ ոչ թե իր մեղքը ընդունելով փոխհատուցում է։ Այնինչ հիմա օրինակ ուզում է անել Թուրքիան այդ զոհված օթաչուի պեշկվի ընտանիքի համար, որովհետև նրանք սկզբից ասին, որ ինքնաթիռի այդ Սու-24-ի փող կփոխհատուցեն, հետո հրաժարվեցին, ասին, որ ընտանիքին կօգնեն, այսինքն Իսրայելի փորձով ուզում են դա որպես գթասրտության ակտ ներկայացնեն։ Այնպես որ դա դժվար էր բավականին այդ համաձայնությունները, բայց այն, որ համենայն դեպս
երկարատև եւ դժվար է զբանակցությունները Իսրայելի հետ գնում էին, տվեցին այս պտուղը, դա իհարկե Թուրքիայի համար շատ կարևոր է, որտեղ ինքը գրեթե մերձավոր արևելքում հենց այս տարածաշրջանում մնացել էր առանց դաշնակցի, իսկ Իսրայելը նրա հետ այսպես ստեղծման պահից սկսած Իսրայելը եւ Թուրքիան դաշնակիցներ են եղել։ Նաեւ այստեղ քրդական գործոնի հետ կապված կտեսնենք ինչ զարգացումներ կլինեն, որովհետեւ մենք գիտենք, որ Իսրայելը քրդական գործոնը նույնպես օգտագործում է տարածաշրջանում, նու շատ հանգամանքներ կան նաև այդ գազատարի Իսրայելից դեպի Թուրքիայի տարածքով դեպի Եվրոպա գնացող, որտեղ է սա նաև Թուրքիայի երազանքն է հաբ դառնալ, հա, այսպես տարածքի կոտի, այսինքն գործոնները շատ են, գիտեք, հիմա քաղաքականությունը նախ շատ բարդ է, բազմավեկտոր է եւ մի պատճառ, մի հանգամանք չկա, կոմպլեքս է դա, տարբեր հանգամանքներ եւ հակասական կոմպլեքս եւ հակասական եւ այդ ալիանսները կարող ալիանսները եւ մեզ ալիանսները շատ արագորեն ստեղծվում են, հակասություններ են առաջանում եւ նաեւ արագությունը, տեմպերը, թե ինչպես է փոխվում տարածաշրջանում իրավիճակը։ Վերջին հարցը, որ ես բնականաբար մենք լրագրողներս տալիս ենք բոլոր թուրքագետներին, ուրեմն ռուս-թուրքական պատերազմները ենթադրենք 11 հատերին 9-1 հաշվով հաղթել է Ռուսաստանը։ 13, հա։ Դա ենթադրենք, ուզում եմ ասեմ, հաշիվը հոգուտ Ռուսաստանի է, բայց այն, որ Ռուսաստանը ավելի շատ է հաղթել ուրեմն Թուրքիային, հա, դա ամենևին էլ հայերին առանձնապես օգուտ չի բերել։ Ինձ միշտ հետաքրել է, մեզ զրնտու է, որ նրանք կռվեն, թե որ նրանք եղբայրություն անեն։ Ես էլի հիշեմ իմ հոդվածը, որովհետև էլի Կրիմի մասին իմ հիշատակված հոդվածում այնտեղ մի կտոր կա, որտեղ ես գրում եմ այդ ռուս-թուրքական ալիանսի կամ Կրիմների կամ ալիանսի մասին հենց մեր տարածաշրջանում, որ Լեհաստանի նախկին նախագահի խորհրդական Ադամ Բալցերը համեմատել էր Արչի եւ Գայլի պարահանդեսի հետ եւ ասում էր, երբ նրանք պարում են պարահրապարակում լինի դա արագ խաղ, ինքնատի ունենալով պատերազմը կամ ինչ որ Սեթևի թանկի պար, որ այդ իրենց այսպես խաղ ժամանակաշրջանում շատ ավելի լավ է, որ որևէ մեկը այդ պարողներին չխանգարի, այսպես պատկերավոր եթե ասենք։ Հիմա գիտեք ինչ, մեզ ձեռնտու է կամ ձեռնտու չի, պետք է մենք ի նկատի ունենք, որպեսզի պատասխանենք այդ հարցին, պետք է ի նկատի ունենք, որ այս երկրները մեծ երկրներ են, իրենք իրենց շահերն են հետապնդում եւ իրենց անելիքն են անում։ Կարող է որոշ դեպքերում մեր շահը համընկնի, օրինակ, եւ ավելի հաճախ ինչ որ ձևով համընկել է, ասենք թե օրինակ Ռուսաստանի շահերի հետ, բայց այնուամենայնիվ, եթե դու ուզում ես չընգնես, այսպես ասած, ոտատակ չգնաս, դու պետք է փորձես լինել, լինելով թեկուս փոքր, փոքր ռեսուրսով ինքնուրույն, լինես ինքնուրույն, որպեսզի քեզ արջը կամ գալը ոտատակ չտան, մի բան, որ այսինքն ինքնիշխան քաղաքականություն փորձես վարել թեկուս քո փոքր ռեսուրսով եւ դիտակցես քո շահը, մի բան, որ ցավոք սրտի, օրինակ այսօր Հայաստանը այդ ինքնուրույնությունը արտաքին քաղաքականության մեջ բացարձակ իմ կարծիքով չունի, որովհետեւ բոլոր լծակները, որ կարող ենք մենք ունենալ, մեծ կամ փոքր, ուժեղ կամ ոչ շատ ուժեղ, մենք այդ լծակները ձերքից տվել ենք, ինչպես ասած, Ռուսաստանին։ Այո, այո, հիմնականում Ռուսաստանին, թեև կարելի էր այդպես չանել եւ ինչ որ չափով պահպանել ինքնուրույնությունը, այլ այդ ժամանակ դու կարող էիր այդ մերձեցումների կամ հակասությունների ընթացքում պահպանել քո, փորձել պահպանել քո շահը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ թուրքագետ Անուշ Հովանեսյանը, մենք կհանդիպենք երկուշաբթի օրը, ցտեսություն։